Աստված պահապան, Թովմաս ջան, շատ շնորհակալություն երկար հարցիդ համար։ Զգացում եմ, որ ազդվել եք տարբեր լրատվամիջոցների հետ հարաբերություններից երկար շերտավոր հարց տալու իմաստով։ Նախ ուզում եմ մինչև ամեն ինչը ես շնորհակալություն հայտնել առաջին հերթին մեր շատ սիրելի պարոն Գասպարյանին, Արսեն Գասպարյանին, ում հետ ծանոթության, ուղղակի անձնական ծանոթության ուրախություն ունեցել եմ ընդամենը մի քանի ամիս առաջ մեր պարոն Վահագն Մելիքյանի միջոցով, ում ծննդյան տարեդարձն էր երեկ, կարող եք հետո շնորհավորել։ Ծննդյան տարեդարձների շարքին այսօր նաև մեր Հրանտ Մելիք Շահնազարյանի ծննդյան տարեդարձն է, իրեն էլ կշնորհավորեք։ Երկու օր հետո էլ մեր Լիդիա Մանթաշյանի ծննդյան տարեդարձն է, այնպես որ իրեն էլ շնորհավորեք։ Գաղափարը ամբողջությամբ եղել է պարոն Գասպարյանինը, երկու գրքերը ընթերցել էր ինքը, պարզ նվիրել է ուղղակի, և հետո մի օր ասեց, որ սա կարող է հետաքրքիր հիմք հանդիսանալ այն, որ խոսում ենք ազգային գաղափարախոսություն, ազգային գաղափարախոսություն, ինքը որոշակի հիմքեր հայթայթել, ես համեստորեն ասել եմ, ես չեմ կարծում, որ դա այդպես է, բայց եթե դուք մտածում եք, որ այդպիսի օգուտ կարող է տալ ինչ-որ իմաստով, խնդրեմ, և ամբողջ ինքն է նախաձեռնել, խմբագրումից սկսած, ներգրավելով երկու-երեք հրաշալի մարդկանց, ովքեր դահլիճում են, շատ տպավորիչ մարդկանց, իր ուսանողներին, ովքեր ավարտել են նաև ամերիկյան համալսարանը, Միքայելը, Միքայել ջան, Միքայելին, Մանե, այս կողմերն էր Մանե, Մանե, ոտքի կանգնի թող տեսնեն։ Եվ իրենց հետ զուգահեռ աշխատել ենք բոլոր առումներով և նաև հայտնաբերեցինք մի շատ հետաքրքիր հանգամանք, Աննան է երրորդ անձը, Աննա ազգանունն էլ կարծեմ, եթե չեմ սխալվում, Չարչյան է։ Ձեզ շնորհակալություն շատ-շատ։ Իմիջիայլոց ասեմ, որ գրքի վերնագիրն էլ իրենց առաջարկությամբ է եղել, ի մասնավորի Միքայելի, այսպես ասած, առաջարկով և բոլորի համաձայնությամբ ինքներս մեզ հաղթելով։ Եվ դա շատ խորհրդանշական էր, թե արդեն պարոն Գասպարյանը խոսեց, թե ինչ էր նշանակում։ Ուզում եմ ի սրտե վերստին շնորհակալություն հայտնել, իրենք նաև հետաքրքիր շատ գաղափարներ ունեն առնչված գրքին և նրա հետագա զարգացմանը։ Հուսով եմ դրանք բոլորը կյանքի կկոչվեն, եթե չկոչվեն էլ գոնե մի մասով։ Արդեն կոչվել են, Միքայելն ասում է անպայման, շնորհակալություն Միքայել ջան։ Ուզում եմ գնահատանքս հայտնել, շնորհակալություն հայտնել գրքի հովանավորությունը ստանձնած մարդկանց, բոլորն էլ իմ շատ սիրելի մտերիմ բարեկամներն են, ընկերներն են, մեր Կարենը Մկրտչյան, որ ինչ էր կոչվում, Հայ ազգային մշակութային ինքնավարության կենտրոնի ղեկավարն է, ստեղծողն է, Սանկտ Պետերբուրգում ենք ապրում, և նաև մեր Վահենը Դարբինյան, Պանտերա ընկերության, որի համար շնորհակալ եմ։ Մյուս անձը չուզեց ինքն իրեն արտահայտել, բայց ասեմ, անունը Աշոտ է, մնացածը դուք կընտրեք, թե որ մի Աշոտն է։ Շնորհակալություն բոլորիդ և ուզում եմ հատուկ կերպով շնորհակալություն հայտնել Newmag ընկերությանը, իմ շատ սիրելի Արտակին Ալեքսանին, չէ՞։ Կասկածություն էր արդեն։ Իմ շատ սիրելի Արտակին Ալեքսանյան և ողջ անձնակազմին, այսօր էլ ներկայացնողը մեր շատ սիրելի Մանուն է Իրիցյան, երևի հոգևոր ծագում ունի, երեցների հետ կապված է։ Եվ բոլոր նրանց, Անին, բոլոր նրանց, ովքեր մասնակցություն են ունեցել այս ողջ գործընթացին։ Շատ շնորհակալություն բոլորին։ Հարցը մոռացա, թե բան։ Արժեհամակարգի մասին էի հարցնում, ինչքանով է դա կարևոր այն իմաստով, որ արժեքներն եք դուք ամենաշատը կարևորել գրքում և ինչպես են արժեքները մեծանում, դառնում համակարգ։ Նայեք, ես փորձեմ շատ կարճ լինել, որովհետև ժամանակն էլ կարճ է։ Որ արժեքներն, արժեքների ընտրություն գոյություն չունի, գոյություն ունի պետություն, որն էլ թելադրում է արժեքները։ Մեր պատկերացմամբ այդ պետությունն է ձևավորում ազգի նկարագիրը եւ ազգ կամ պետության գաղափարն է ազգ դարձնում, որի մասին նաեւ խոսել եմ գրքում, ավետյաց երկրի տեսիլքով այդ անապատի պատմության մասին, որտեղ ժողովուրդը ստրկությունից դուրս եկող, ազատության ճանապարհ գնացող, բայց տակավին ստրկությունը հիշող ժողովուրդն էր, որն ի վերջո վերաճեց այդ ամբողջ ճանապարհի մեջ եւ դարձավ ազգ, դարձավ, ստեղծեց պետություն կոչվելով ազգ։ Ընդ որում տարբեր լեզուներով, այլ լեզուներով, օտար լեզուներով ազգը եւ պետությունը նույնական արժեք ունեն։ Ասենք, եթե ամերիկացուն ասես պետություն կամ ասես ազգ, իր մտքում տարանջատում գոյություն չունի։ Նույն արժեքն է եւ նույն գաղափարը։ Հետեւաբար արժեքային իմաստով պետությունն է թելադրող, պետությունը որպես համակարգ ինքն է թելադրում, թե ինչպիսի ուղղություն է որդեգրում եւ ինչպիսի ազգ եւ նկարագիր է ձևակերպում։ Մեր այսօրվա խնդիրները հիմնական իմաստով հենց դրա մասին են, հենց այսօր տեղի ունեցող պետությունը այն հիմնասյուները հիմնական իմաստով կոտրել է, դրա համար էլ չի կարողանում իր մեջքը շտկել արժեքները, թե այսօր խարխափում քաոս է ամբողջությամբ տիրում, ամբողջությամբ, թե գաղափարական, թե միջանձնային հարաբերությունների, թե փոխհարաբերությունների տարբեր շերտերի, թե կազմակերպություններ, որոնք իրենց առաքելությունը չգիտեն, հասարակական միավորներ, որոնք չգիտեն ինչ են ուզում, հիմնական իմաստով կապված են փողին, նյութին, տուն պահելու այս չակերտավոր գաղափարն եմ ասում։ Հետևաբար պետությունն է թելադրողը, թե ինչպիսի ճանապարհ եւ ինչպիսի արժեհամակարգը, որը ձևավորում է տվյալ ազգի ամբողջական նկարագիրը։